Ես Արմենիա հերոստատեսության եթերում դարձյալ հայրենիք սփյուռքահաղորդաշարի հերթական թողարկումն է։ Բարև ձեզ, սիրելի բարեկամներ։ Բարև ձեզ, Հայաստանի մեծ սիրելի հերոստատիտողներ։ Բարեկամներ, այսօր մենք դարձյալ խոսելու են գործարար աշխարհի մասին, ֆինանսների մասին եւ ներդրումների մասին։ Այսօր թեմաները, կարծում եմ, ժողովրդին շատ ավելի հետաքրքրում են հենց այս ուղղությամբ եւ Հայաստանում եւ Սփյուռքում։ Եվ ուրախ եմ ասելու, որ այսօր զրուցելու ենք Գեորգ Բեդյանի հետ, գործարար, ֆինանսիստ եւ տնտեսագետ։ Բարև ձեզ, պարոն Բեդյան։ Շատ ուրախ եմ ձեզ հայրենիք սփյուռքահաղորդաշարին տեսնելու համար եւ ուրախ եմ, որ մենք այսօր քննարկելու ենք մի թեմա, որը ուղղակիորեն առնչվում է այսօր մեր իրականության հետ, մեր մտածումների հետ, մեր հոգսերի հետ։ Այս գլոբալ ֆինանսական ճգնաժամը իր հետ բերեց բազմաթիվ հարցեր, որոնք հավատացեք իրենց ազդեցություն ունեցան մեր տնտեսության, առհասարակ համաշխարհային տնտեսության, ֆինանսական աշխարհի, բանկային համակարգի վրա, եւ կարծել թե այդ ֆինանսական ճգնաժամը 100%-ով այսպես չզոհացրեց, ոչ, աշխատանքները ընթանում են, թե մեծ վնասներով, բայց ընթանում են ամբողջ աշխարհում։ Ուղղակի կան որոշ երկրներ, որոնք այդ ճգնաժամը ավելի տեսանելի եղավ, այս երկրներից մեկը Ամերիկան է, ուր դուք ծնվել եք, ուր դուք աշխատում եք։ Ես ուզում եմ ներկայացնել մեր հեռուստադիտողներին ձեր կենսագրությունը։ Գեորգ Բեդյան, գործարար, ֆինանսիստ, տնտեսագետ, ներդրող, ծնվել է Հալեպում, Սիրիա, 75-ից բնակվում է ԱՄՆ-ում, բարձրագույն կրթություն է ստացել բիզնեսի եւ ֆինանսների կառավարում մասնագիտությամբ, տնտեսագիտական գիտությունների տեխնացու է, մագիստրոսի կոչումով, վարչարարություն եւ կազմակերպում ուղղվածությամբ։ Ամուսնացած է, ունեք Հելենի հետ եք ամուսնացել, ունեք երկու զավակ, 23-ամյա Քրիստափորը եւ 10-ամյա Դրոն։ Այո։ Եվ դիգինս դելաշեմ անունը Հուրիկ է։ Հուրիկ, ահա։ Ելենը մենակ ամերկայում ենք օգտագործում։ Պատրաստ դիգին, ընտանիք հայկական անուններով։ Այո։ Կարծում եմ հայկական անուններով եւ հայկական մտածողությամբ հավասիկ ձեր բազմաթիվ ներդրումներ տարբեր քաղաքներում, տարբեր երկրներում, նաեւ իր վերջին արտահայտությունն է գտել Հայաստանում, որտեղ նույնպես ներդրում ունեք մի փալյուն նախագիծ, կոմպլեքս հյուրանոցների կոմպլեքս նախագիծ, որի մասին մենք զրուցենք։ Բայց ես պիտի խնդրեմ, որ մենք սկսենք մեր զրույցը, թե ձեր երկարամյա այս ֆինանսական, գործարարական եւ նախագծային աշխատանքների մեջ ինչպիսի պատմություն եք ունեցել, ինչպես եք իրականացրել այդ ամենը, ինչու որոշեցիք այդ ուղությամբ գնալ, համեցեք, խնդրեմ։ Պաստորեն, յանքում շատ բաներ մենք չենք որոշում, յանքը մեզ համար է որոշում, եւ դա ցել եղավ իմ բիզնեսի, ասենք, ջյուղը։ 25 տարի առաջ սկսա ամերիկյան մեծ ընկերությունի մեջ աշխատել իբր աշխատավոր, այսինքն պաշտոնյա, իսկ իմ հայության ճանապարհով գնալով 5 տարի հետո որոշեցի, որ չէ, ես պետք է որ անպայման իմ գործս ունենամ, հայը չի կարողանում շատ աշխատի ուրիշի մոտ։ Ուրեմն 20 տարի առաջ ես սկսանք մեր Բեդյան International ընկերությունը, ավելի ճիշտ 1991-ին հիմնված, դա մասնաճյուղված է, մասնավորապես ավելի հյուրանոցների հետ կապված, 80%-ը մեր բիզնեսին հյուրանոցների հետ կապված բիզնեսը, անում ենք նաև office building-ներ, բայց ոչ դների հետ չենք աշխատում, ասենք, ընդառաջ դուրսը, այդ մեծ կարուսների։ Ձեր խոսքի մեջ հետաքրքիր բանն ասացիք, բռնեցի ես այդ խոսքը։ Բայց այդ ճիշտ խոսքեր եւ ես ուզում եմ մի փոքր բացեք։ Ինչու հայերը չեն կարող աշխատել ուրիշների հետ։ Ինչ դժվարություն է սա։ Ինչ նկարագիրը, որը մենք դժվարությամբ ենք հաղթահարում։ Դա գիտեք, թե լավ բան է, թե վատ բան է։ Ինձ թվում է, որ պետք է որ նաեւ սովորենք մենք աշխատենք այդ ինչ որ խմբային գործերի մեջ, խմբերի հետ, ոչ թե մենակ իբր անհատներ, որովհետեւ ասենք ուրիշ ազգեր, չասելով ուղագի որ ասնեմ խոսում դրա մասին, գազիմ ամենքը դել պիտի հասկանաք, թե ինչ եմ ասում, կարողանում են այդ մեծ ընկերությունների մեջ մտնել, մեծ պաշտոն են առնում եւ այդ պաշտոնով կարողանում են իրենք միլիարդների վրա իշխել, այսինքն դժվար է անհատի համար միլիարդատեր լինել, բայց ավելի հեշտ է որ միլիարդների վրա ընկերության մեջ իշխել եւ այդ իր ազգի օկտին օկտակորձել։ Այո։ Այդպես ասած։ Դուք ինչու չարեցիք։ Դա դες վերապ որ չարեցի։ Մեկ-մեկ ափսոսում եմ, այո, մեկ-մեկ փոշմանում եմ։ Գիտեք ինչից է դա, կարծում եմ, պարոն Պետյան։ Հայը ամեն ինչ ինքը իր թիկունքով է անում, հետաքրքիր է, բավարարվածություն է զգում, երբ ինքն է դա այդ կառույցի գլխին կանգնած։ Եվ ֆինանսապես, եւ գաղափարապես, եւ բարոյապես։ Գուցե դա հենց մեր նկարագրի նաեւ առավելությունն է։
կարող է, գիտեք ինչ, ոչ է մեր պատմությունը այդպիսի պատմություն ու եղել, որ կարող է մեզ այդպիսի մեր գեների մեջ արդեն անցել է այդ, ասենք, պայքարելու և քոյադևելու ինչ-որ և պաստելու, պաստորեն միշտ հայը փորձում է, որ թե իր ազգին, թե ուրիշ ազգերին, պաստի, որ ինքը ինչ-որ հզոր մեծ մեկն է, ուր որ մենք անշուշտ շատ փոքր ժողովուրդ ենք, փոքր երգիր ենք, մեր տկարությունները մի քիչ շատ են մեկ-մեկ, բայց ուզում ենք ցույց տալ, որ չնայած փոքր ենք և քիչ ենք, բայց շատ հզոր ենք, շատ հզոր երևում ենք, երևում ենք, իրականում ես կարծում եմ հզոր չենք, ներեք, այսինքն դա իրականությունն է, երբ որ ես իմ չինացի, ասենք, ինվեստորների հետ եմ խոսում, ուրեմն հուլիսին, անցյալ հուլիսին մի հատ չինացի ինվեստոր տարամ Երևան, ինքը ուղղակի ափսոսել էր և զարմացել էր, որ այմ արդ ասում է, այս երգերը փոքր երգեր է, հիմա ես երկու տարի է հետը ինվեստիայի մասին խոսում է, ես պատկերացնում է, որ սա 100 միլիոնոց ազգը, ինքը չեր իմանում, որ սա ինչ-որ փոքր երգեր է, փոքր ժողովուրդ ենք, և հետո ինչ ասաց, հետո բայց համոզվեց, շատ հավանեց, և պաստորեն այդ Երևանյան նախագիծը չինացելների հետ համատեղ է կանում, այո, մենք ուրեմն մեր ինվեստորների մեծ ամասությունը մոտ 70%-ը կանամ ասել, որ չինացիներ են հիմա, դրանց համոզել ենք, որ գան Երևանում ներդրումներ անեն, սա ներգայացնում է մոտավորապես 30 միլիոն դոլարնոց պրոյեկտ, հրաշալի է, երբանից է սկսվելու, ուրեմն մենք հույսով ենք, որ այս տարվի վերջին սկսենք շինարարության, հողը արդեն ունենք, դա մեր Հայաստանի պարտնյուրը վերցրել էր այս պրոյեկտի համար, Անուշավան Գազարյանն է մեր Հայաստանի պարտները, ուրեմն 2 հեկտար հող է, ամերիկյան թեսպանատան մոտ, հրաշալի տեղ է, գիտեք դա, շատ գիտեք ինչ, շատ ուզում եմ դա լսեմ, այդ կան բան եմ լսում, մարդիկ ասում եմ ինչ համար քաղաքից դուրս ես եկել, շատ ուրախ եմ դա լսեմ, ամենագեղեցիկ տեղն է, ես էլ դենց եմ մտածում, այո, և երբ ես անցնում եմ այդ կողմով, հաճախ եմ գնում գալիս, միշտ հաճույքով նայում եմ, ասում եմ լավ, այստեղ մի լավ նախագիծ չի լինելու, որովհետև այնքան գեղեցիկ է տեղը, այնքան ռոմանտիկ տեղը, հոյակապ տեղ է կընտրել։ Գիտեք ինչ այն օրն էլ մենք ժողով ունեցանք Armenian Tree Foundation-ի հետ, որ ձարեր են կանաչապատման։ Այո, դրանց հետ էլ պիտի աշխատենք, որ այդ շրջանը, ոտև ինձ դում է, թե բետ շատ գեղեցիկ շրջան է, բայց ձարեր չի կա համարի։ Առաջ կար, հետո ձարերը վերացան։ Ուրեմն իրենց հետ խոսում ենք, որ գան այդտեղն էլ ինչ-որ ձարեր։ Եվ գիտեք, կարծում եմ այնպիսի ծառեր, որոնք այստեղից տանեն ավելի լավ է։ Կարող է, երենք գիտեք, այդ մասնակետներ են, գիտեն, հիմա պիտի երտան նայեն այդ հողի, ինչ է, ոնց է, չուրի, որակը, բանը, պիտի համատեղվի, թե ոչ այդ բույսը, շատ լավ, պարոն Պետյան, և խոսենք ձեր մյուս նախագծերի մասին, որոնք բազմաթիվ են, դուք Լաս Վեգասում, Նյու Յորքում, Լոս Անջելեսում, բազմաթիվ տեղեր ունեք, անգամ Ռուսաստանում ունեք, այսի նախագծեր Պետերբուրգում ունեք, մի փոքր խոսենք այդ նախագծերի մասին, համեցեք։ Պաստորեն մենք, երբ որ էկոնոմին շատ ավելի լավ վիճակի մեջ էր, ավելի աշխույժ հյուրանոցներ ենք վերցրել, մենք ընդհանրապես պարտներների հետ ենք աշխատում, այսինքն ներդրումը ոչ թե մենակ մենք ենք մեր ընկերությունը, համատեղ է լինում, համատեղ ստեղծում ենք, ունենք կորեացի, չինացի, բարսիկ ինվեստորներ, որոնց համար հյուրանոցներ ենք վերցրել միշտ, պաստորեն մեծ վնասներ ենք գրել այս վերջի տարին, որովհետև հյուրանոցների գործը ընդհանրապես ավելի շեշտված